Շնորհակալություն, պարոն Արայան։ Վարկային այս միջոցները ուղղված են լինելու Երևանի ընտրված տարածքների ջրամատակարարման վերականգնմանը։ Եվ ըստ էության շատ կարևոր է հասկանալ այն քաղաքականությունը, որ իրականացում է այս բնագավառում, եւ հստակեցնել, թե որոնք են այն չափանիշները, որոնցով ընտրվել են կոնկրետ տարածքներ։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ մասնավորապես Երևանի Մալացիա Սեբաստիա եւ Շենգավիթ շրջանների մասնավոր տնատիրական առանձին հատվածներ այլ վարկային ռեսուրսներով են իրականացում այստեղ աշխատանքները, արդյոք այս տարածքներում նպատակահարմար չէ լրացուցիչ վարկային ռեսուրսներ ներգրավել, որպեսզի աշխատանքները ավելի արդյունավետ լինեն, որովհետեւ որպես այդ տարածքներից ընտրված պատգամավոր կարող եմ փաստել, որ իրականում դեռևս առկա են մտահոգություններ, ինչպես շուրջօրյա ջրամատակարարման, այնպես էլ ջրի որակի հետ կապված, եւ կուզենայի, որպեսզի կոնկրետ այս տարածքների մասով Երևան քաղաքում իրականացվող աշխատանքների կապակցությամբ լրացուցիչ պարզաբանումներ տայք, որպեսզի նաեւ մեր ընտրողներին հասանելի լիներ այդ տեղեկատվությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Նապետյան։ Ես նշեցի, որ ֆրանսիական վարկի ծրագրով իրականացվում են Նորագավիթ, Մալացիա Սեբաստիա Աղբարաշեն թաղամասը, Օտյան փողոցների ամբողջ այդ հատվածը, Քանաքերում եւ Սարիթաղ, Դավիթ Հաշեն եւ Կիլիկիա, սեփական տնատունների թաղամաս։ Այս բաղադրիչով ներքին Շենգավիթի շարքերն են Չարբախ, Քանաքեր Զեյթուն, արդեն Զեյթունի մասնավոր տնատիրությունների հատված, Գոյուղատար համակարգ, նաեւ մենք կունենանք ֆրանսիականի հետ համադրելի Երևան ջրի միջոցների հաշվին։ Բավարար է արդյոք սա Մալացիա Սեբաստիա կոնկրետ թաղամաս, իհարկե ոչ։ Իհարկե մենք հիմա մասնավոր տրանտիրությունների այն հատվածներն են ընտրված, որտեղ իսկապես ֆիզիկապես ամբողջ մաշված է ցանցը, անորակ ջրամատակարարում, անվերահսկելի մատակարարում, անչափելի մատակարարում եւ մյուս կողմից էլ նաեւ վտանգ սպառնացող։ Դուք շատ լավ գիտեք, այդ թաղամասում սեփական այդ փոքր ծաղկանոցը կամ բանջարանոցը շատ ժամանակ օգտագործում են հենց խմելաջրի խողովակը, որը կարող է հետագայում առողջակության տեսանկյունից վտանգավոր լինել։ Դրա համար ընտրվել են ամենախոցելի դեպքերը, ամենախոցելի հատվածները, բայց որ ասել դրանով սպառվում է խնդիրը, իհարկե չի սպառվում։ Իհարկե մենք հաղթանակ թաղամասի խնդիրը ունենք, իհարկե մենք ունենք մյուս մասնավոր տնատիրությունների խնդիրը, մենք ունենք Գոյուղատար համակարգի խնդիր, ձեր հետ միասին ծանոթ այդ հատվածներում, Ստորին Հրազդանի ջրանցքին հարող հատվածներում, Տիչինայի փողոցի հատվածներում, ամբողջը խորթային տարիներից մնացել է Գոյուղուց զուրկ թաղամաս։ Տասնամյակներով կառուցվել են սեփական տնատիրություններ առանց ջրահեռացման, առանց կանոնավոր գոյուղատար համակարգի։ Իհարկե այս ամենը հաշվառված է, գույքագրված է, այ պարոն Մինասյանի տված հարցը նորից գալիս եւ աղերսում է այս դեպքերին։ Պատկերացրեք, միայն այդ թաղամասի կտրվածքով հարյուրավոր կիլոմետրերի մենք խնդիր ունենք կոլեկտորին միանալու, կանոնավոր գոյուղատար համակարգ ունենալու։ Ես բաց թողեցի մի շատ կարևոր բան էլ՝ ջրահեռացումը արտաքին։ Անձրևաջրերը, քաղաքն ինչքան բարեկարգվում, ասֆալտապատվում, սալահատակվում է, այնքան մեծանում են արտաքին ջրերի ծավալները, անձրևաջրեր։ Եվ այդ ջրերն ընդունի համակարգ այսօր մեր մոտ, թերևս ամենաթերին է կառուցված այդ անձրևընդունիչների ցանցը, ինչը վերջի շրջանում հանգեցնում էր նաև կուտակումների։ Մենք հազիվ կարողացանք Երևան ջրի միջոցների եւ քաղաքապետանի միջոցներով այդ 10-15 քրոնիկ տեղերի խնդիրը վերացնել։ Բայց ընդամենը 200 կիլոմետր, ամբողջովին 250 կիլոմետր կառուցապատված կանոնավոր հեղատար անձևընդունիչ համակարգ ունենք մենք։ Մնացածը կիսատ։ Դե պատկերացրեք դրա ֆիզիկական ներդրումների ծավալը։ Չափել եւ հաշվառել միշտ էլ կարելի է։ Մենք ունենք դրա կոնկրետ գնահատականները։ Ուզում եմ ասել, որ եթե ծավալում ենք իսկապես ձեր վերած օրինակով, Մալացիա Սեբաստիայի օրինակով, իհարկե խնդիրներ ունենք։ Դեռ պիտի հասնենք ամբողջ հարավարեմտյան թաղամասով, ինչպես նաեւ B1, B2 թաղամասերով 24 ժամյա ջրամատակարարման եւ ճնշման ապահովում մինչեւ բարձրահարկեր։ Գիտեք, չէ՞, որոշակի սեզոնին մենք ճնշման անկում ունենք, հատկապես բարձրահարկերում։
Բոյոր Նահապետյան։ Շնորհակալություն, պարոն Արայան, պարզաբանման համար։ Չեք կարծում արդյոք, որ այնուամենայնիվ իրականացված եւ իրականացվող աշխատանքների փուլերի մասին մեր բնակչությանը պատշաճ իրազեկման առումով մենք դեռևս որոշակի անելիքներ ունենք։ Պետք է գտնենք որոշակի ձևեր, որպիսի կատարվող աշխատանքների մասին ըստ տարբեր փուլերի, տարբեր ուղություններում, տարբեր հատվածներում կարողանանք բնակչությանը պատշաճ իրազեկել, որպիսի մարդիկ տեղյակ լինեն, թե ինչ աշխատանքներ են կատարվելու առաջիկա 1, 2 կամ 3 տարիների կտրվածքում։ Ընդունելի առաջարկ է, միանշանակ դա մեզ համար որպես քաղաքային տեղական ինքնակառավարման մարմին եւ Երևան ջրի համար որպես օպերատոր մատակարարում իրականացնող կազմակերպություն իհարկե ընդունելի է ձեր առաջարկը։ Մենք պարբերաբար գրավոր հաղորդումը, եթե նայում եք, մամուլով հանդես է գալիս Երևան ջուրը։ Գուցե մատուցման ձևերը, տեխնոլոգիաները ավելի ակտիվացնենք, ավելի թափանցիկ, ավելի մատչելի ու հասկանալի դարձնենք, եւ արվածը, եւ անելիքը։ Համաձայն եմ ձեր հետ։